Գիտեք, մենք մի հատ շատ լավ հեքիաթ ունենք։ Կոչվում է Պոչատ աղվեսը։ Այ պոչատ աղվեսի երազանքը պոչը կծմծել, գնալ ընկերներին հասնել։ Այդ երազանքը իրականացնելու համար ինքը, հա, այդ ամբողջ պրոցեսով անցնում է։ Եվ երևի թե նույն ճակատագիրը մենք ունենք, ես ունեմ, այսինքն երազել, ունենալ տիեզերական թռիչքներ, տիեզերական ծրագիր Հայաստանում, կրթության, ուրեմն պիտի ունենանք երիտասարդներ, պիտի ունենանք մարդկային ռեսուրս, ուրեմն պիտի ներդրում կատարենք կրթության մեջ։ Ուրեմն ես սկսեցի կրթությունը, աերոտիեզերական ինժեներության կրթություն, հա։ Հետո պիտի ունենանք լաբորատորիաներ, եւ հետո ես ստեղծում եմ լաբորատորիաներ, հա, աերոտիեզերական ոլորտի զարգացման համար։ Հետո պիտի ունենանք գիտաինժեներական ծրագրեր, հա, ես ունեմ 6 ծրագիր, գիտաինժեներական ծրագրեր ունեմ։ Եվ հետո պիտի ունենանք արդյունաբերություն, աերոտիեզերական արդյունաբերություն, որ ինքը կարողանա այս իդեաները պրոդուկտ դառնալով, հա, պիտի արտադրության մեջ լինեն, հետո ինքը կարողանա ֆինանսավորի կրթությունը, գիտափորձագիտական մասը հետագայում։ Թվում է, թե պետության ֆունկցիա են վերցնում իմ վրա։ Այո, տենց է։ Պետության ֆունկցիա են վերցնում։ Իսկ արդյոք ավելի էֆեկտիվ չի լինի աշխատել, եթե մենք նորմալ կառավարում ունենանք այս պետության մեջ։ Այո, ավելի էֆեկտիվ։ Եվ այդ ձգտումով, ձգտումը սա ինքնանպատակ չի, այդ ձգտումն է կարևոր, որ ես, այո, մտնում եմ ոչ թե քաղաքական, այլ գաղափարական փոփոխություններ եմ ուզում արվի Հայաստանում, որ մարդը արժեք ստանա։ Մարդուն մենք դնենք ամենաբարձր արժեք, միակ ռեսուրսն է, որ այսօր մենք ունենք Հայաստանում, մարդը։